Իսկ կարող եք ներկայանալ։ Ինչա։ Ներկայանալ։ Ներկայացել ենք մենք արդեն։ Ում եք ներկայացել։ Ես եմ ձեզ պահանջում ներկայանալ։ Ինչա։ Ձեզ եմ պահանջում ներկայանալ։ Ներկայացել ենք արդեն, հիմա կտեսնեք։ Ում եք ներկայացել։ Հիմա կիմանաք։ Вы могли бы закрыть двери, очень холодно. Сейчас закроем. Мы замерзли. Сейчас закроем. Не замерзнете. Չէ, բան չէ, ուզում եմ մի հատ ներկայանաք, որ իմանանք ոստիկան եք, ուրիշ բան չկա։ Հա, ոստիկան եք, մեկ էլ իրավական հիմքերը ինչի։ Չէ, փաստաբան։ Չէ, առանց գնալու, մենք հիմա մինչև իրավական հիմքերը չներկայացնենք, մենք այստեղից չենք շարժվելու։ Չէ, ինձ իրավական հիմքերը տվեք, ես էլի գալիս եմ։ Ուզում ես նստի հետս գա։ Խնդիր չենք ասում, ախպերս, բայց հետս մարդ կա, ուզում է իմանա իրավական հիմքերը։ Մարդ կա, եթե ուզում եք, թող գա, չի ուզում, թող չգա այդ մարդը։ Չէ, չէ, Ուզելով չի, ես այս մեքենայով եմ եկել եւ ես այս մեքենայով պիտի գնամ։ Ես պահանջում եմ հասկանալ ինչու պետք է այս մեքենայի քաղաքացիները բերման ենթարկվեն ոստիկանություն։ Ես էլի գալիս եմ, ինձ իրավական հիմք ասա, վիճել ենք իրար հետ, օրենք խախտել եմ։ Կգաս կիմանաս ամեն ինչը է։ Կգալ իմանալով չի, հիմա պիտի դուք ներկայացնեք իրավական հիմքը։ Այն դեպքում անգամ որ դուք չունեք որևէ փաստաթուղթ, դուք քաղաքացիական հագուստով եք ու չունեք որևէ փաստաթուղթ։ Ենթարկեք, այդ ուրիշ հարց է։ Մենք էլ ֆիքսենք, էլի։ Մեքենան քշում ես, թե գնանք իրար հետ։ Հիմքը պիտի ներկայացնեք, նոր մարդուն բերման ենթարկեք, դուք տեղյակ եք։ Մի վայրկյան, էլի։ Քանի որ մենք էլի մարդիկ ունենք, ես մի հատ ճշտեմ ինձ իրավաբան հետ, ինչ եմ անում ես։ Հետո ինձ չասեն դու վատ բան ես արել, էլի։ Ես քեզ վստահում եմ, ներկայացավ ընկերն էլ գիտեմ որ ոստիկանությունից եք։ Գնդապետ Ավետիսյան, իսկ քո իրավաբանական հենց հիմա ծառայություններն ա պետք, ուզում են ինձ բերման ենթարկեն ոստիկանություն։ Ես ինչ անեմ հիմա։ Հա։ Ենթարկում եք։ Եվ Հա, քեզ էլ եմ մտածում։ Հա։ А кто на водку дал вообще? По какому Ես поводу? սպասում եմ մինչև դու գաս։ Մտածում ենք։ Հա, իրար հետ գնանք։ А, дверь закрой, да, да, хорошо. Չէ, գնամ թե չգնամ, էդ ասա դու ինձ։ Չկարաս։ Հա, ընկերոջը կանչի, ասա ավտոն նստի գնանք, ապեր։ Նստեք։ Ընկեր, նստեք գնանք։ Հա, հա։ Նստեք, տղեկ։ Հա, հա, կապի մեջ եմ։ Эти пацаны здесь остаются? Հա? Пацаны здесь остаются? Կանջատեք այդպես։ Ոչ, խնդրելով չի։ Որ դուք ներկայացնեք ձեր փաստաթղթերը, մենք իրավական լեզվով իրար հետ կխոսենք, սակայն մենք ինչ որ չգիտեմ որ օրենսդրության հիմքով ենք էլ իրար հետ շփվում։ Ես ճանաչում եմ Հայաստանի Հանրապետության Սահմանադրությունը որպես օրենք եւ որին պարտավոր եմ ծառայել, իսկ դուք չեք ճանաչում դա։ Հետևաբար ես շարունակել եմ նկարահանել, դա ձեզ դուր ա գալ, թե չէ, չէ։ Դուս ես եղել, ընկեր ջան, իմ նման։ Դու էլ ես դուս եղել, արաբացի մոտ։ Հա, այ ախտե թուրքի տղաս չի։ Մի արա դե։ Իսկ դուք ունեք որևէ փաստաթուղթ։ Ես։ Այո, դուք։ Հա? Այո։ Խնդրում եմ ցույց տվեք ինձ այդ փաստաթղթը։ Ի դեպ ես ներկայացված եմ որպես լրագրող եւ չունեմ որևէ բան թաքցնելու։ Ես պարտավոր եմ բոլոր քաղաքացիներին։ Շնորհակալություն, մեկ վայրկյան, հիմա ես լույս միացնեմ, որպեսզի նկարեմ ձեր փաստաթղթի իսկությունը։ Շատ բարի։ Վերջ։ Այո, կարող եք հավաքել։ Էսի խախտում չի, թե ոչ։ Մենք հիմա քաղաքացիական հագուստով ոստիկանների ուղեկցությամբ գնում ենք ոստիկանության բաժանմունք, որից ոստիկաններից միայն մեկը ներկայացավ, իսկ մյուսը անգամ փաստաթուղթ չուներ մոտը ներկայանալու համար։ Որևէ իրավական հիմք չեն ներկայացրել, մենք ուղղակի իրենց հորդորով որոշել ենք հայտնվել ոստիկանության բաժանմունքում, տեսնենք ինչով են պայմանավորում իրենց ոստիկանություն տանելու պահանջը։ Չնայած սա ապօրինի քայլ է իրենց կողմից։ Վարուժանը сказал, где мы вообще? Հա, ասես, եթե խնդրում եմ, պրոբլեմ չկա, խնդրեմ։ Բայց ասա ուզում ես ջերժեներ, ասա։ Он не видит, вот, Туал Ченгирян,